Ճշմարիտ քրիստոնեությունը դա քո նկարները չեն։ Ճշմարիտ քրիստոնեությունը դա հայի տեսակը չէ։ Ճշմարիտ քրիստոնեությունը դա մեր վանքերն ու տաճարները ու ավետարանական եկեղեցիները չեն, մեր նախշերը չեն։ Ճշմարիտ քրիստոնեությունը դա ճիշտ կյանքն է, որը արտացոլում է նրան, ում քեզ Աստված ես կոչում։ Եթե նա քո մեջ է ու քո մեջ ձևավորվել է, եթե նա իսկապես քո մեջ է ու դու անում ես քայլեր, որը բնորոշ է միայն Քրիստոսին, ես հավատում եմ քո մեջ եղած Քրիստոսին։ Ես ասում եմ, ես քրիստոնյա եմ, բայց հաջորդ պահին խնդիր ունեմ ներելու։ Ես քրիստոնյա եմ, բայց հաջորդ պահին խնդիր ունեմ ու նախանձում եմ։ Ես քրիստոնյա եմ, բայց հաջորդ պահին ես ունեմ խնդիր Աստվածաշունչ կարդալու։ Ես քրիստոնյա եմ, բայց ես ունեմ խնդիր եկեղեցի գնալու։ Չգիտեմ որն է քո քրիստոնեությունը։ Չգիտեմ որն է քո քրիստոնեությունը, ինչ է ճշմարիտ քրիստոնեությունը։ Ճշմարիտ քրիստոնեությունը Քրիստոսի նմանությունն է։